Բարևություն, այսօր մեզ համար պատրաստելու է քաղաքական գործիչ Ալեն Սիմոնյանը։ Ուշադիր հետևեք մեր հարթման ընթացքին։ Բարևություն, Ալեն։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հարթումը։ Կարելի է։ Այո, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ համար ինչ-որ բան պատրաստել։ Եթե թույլ կտաք, ես ինքս դուռը կփակեմ։ Դե խոսք եք ուղղել։ Գնանք մի անգամից խոհանոց, լավ։ Համեցեք։ Մենք քաղցած ենք։ Ինչ հետաքրքիր մեծ խոհանոցում եք։ Կինս Մարիամը։ Բարև ձեզ։ Հաճելի է, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Օյակապ։ Եվ հեշտ է Ալենի հետ։ Ալեն, կարելի է չէ՞ երկու հարց ձեր կնոջ տալ, որտեղ ձեզ հեռուստատեսությամբ բազում անգամներ տեսել են, հիշում են, իսկ ձեր կնոջը ոչ ոք չգիտի։ Ծանոթացաք և որտեղ իդե։ Ալենը ակումբ ուներ, Սիցիլիա ակումբը, այնտեղ ենք ծանոթացել շատ վաղուց, արդեն համարյա 10 տարի առաջ։ Այդ ակումբը Իտալիայում էր, թե Հայաստանում։ Թումանյան փողոցում։ Այն ժամանակ Թումանյան փողոցում էր, հա։ Այո։ Եվ դուք մոտեցաք Ալենին եւ ասացի՝ դուք իմ տղամարդը պետք է լինեք եւ այլն։ Չէ, դա տենց բնականաբար ուղիղ տեքստով շարունակեմ խոսելու։ Այո, հա, շարունակեք։ Ես ասում եմ Ալենը կանջատի հեռախոսը եւ կմիանամ ես։ Այո։ Բնականաբար տենց ուղիղ տեքստով ես չեմ ասել, բայց կարծում եմ գամ ես էլ Երևան։ Ես կարծում եմ, այո, եթե դուք սիրում եք միմյանց, պետք է միասին լինեք եւ ինչ է տեղի ունենում հարևաններն են։ Հարևանները վերանորոգում են, շատ անսպասելի։ Դուք մոտեցաք եւ Ալենին առաջարկություն, հա, ժամադրեցիք։ Մենք չէ, երկար ժամանակ շփվում էինք ուղակի զուտ ընկերական, հետո տենց հարաբերությունները զարգացան եւ վերաճեց մեծ սիրով։ Ինքը փոքր էր, ես լուրջ չէի վերաբերվում իրան։ Ասում եմ, տղամարդու եւ կնոջ մեջ սեր չի կարող լինել, հարմար պահին տղամարդը կհամբուրի այն կնոջը, հատկապես այն կնոջը, որ հետաքրքիր է, գեղեցիկ, չնայած տղեկանեք չկա։ Ինչ ասում եք, պետք է մեկնաբանենք դա։ Այո, մեկնաբանենք։ Համաձայն եմ, կլինեմ կարճ։ Լավ, Ալեն, անդրադառնանք ձեզ։ Ինչով եք այս պահին զբաղվում։ Ես այնքան բանով եմ զբաղվում։ Ինչքան որ հիշում եմ ձեզ, ինչով ասես, այո, զբաղվում եք եւ զբաղվել եք։ Հա, կյանքը ստիպեց, տարբեր բաներով զբաղվեցի, չնայած կրթությանս հետ որևիցե կապ չունի հիմիկայի զբաղմունքը։ Այս մեզ չի խանգարում։ Ես կարծում եմ, որ մի պահ, երբ որ ընդմիջենք, պետք է բարձանալ եւ խնդրել, որ եթե կարելի է 4-5 ժամ մեզ հանգիստ թողնել։ Չէ, բայց կարծում եմ երկար չի տևի։ Ես շատ ված եմ։ Ընդմիջենք եւ գնանք հարևանություն։ Միասին գնանք։ Եթե քեզ չեն լսելու, ես բան կարող եմ լավ ձայնով դրված ասել։ Չէ, չէ։ Ձայնը սիրո։ Շնորհակալություն հարևաններին, որ ըմբռնումով մոտեցան։ Շարունակենք։ Շարունակենք։ Կանգ առանք այն հարցի վրա, թե ինչով եք զբաղվում, Ալեն։ Այս պահին զբաղվում եմ Արարատ News.am կայքով եւ Արարատ ամսագրով կնոջս հետ միասին։ Հա։ Ինչպես է։ Կարևոր գովազդեցիր ձեր կայքը, ես էլ մեր կայքը հիշեցնեմ մեր հեռուստատիտողին։ Ինձ մեզ ես հիշեցնեմ, որ այո, որն է ձեր կայքը, ասա, որ հիշեցնեմ։ Չէի սպասում KTM կայքն է։ Չէի սպասում KTM կայքը։ Այո, այս հաղորդումը կարող են դիտել եթերից մեկ շաբաթ անց եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր մյուս բոլոր հաղորդումները։ Չէի սպասում KTM կայքում։ Եվ զբաղվում եմ նաեւ քաղաքականությամբ, հասարակական գործունեությամբ, քաղաքականությամբ։ Դա լավ է, թե վա։ Դա պետք է։ Ում այս բոլորիս հաճախ տպավորությունը լինում, որ ցանկանում եք ավելի լավ Հայաստանում ապրել։ Այո, ես ուզում եմ, որ իմ բալիկները ավելի լավ Հայաստանում ապրեն։ Ալենես, դուք ունեք մոդելը, ինչպես կարելի է անել, որպեսզի մենք ապրենք ավելի լավ Հայաստանում։ Իրականում ամեն ինչ շատ հեշտ է, ուղղակի պետք է ցանկություն լինի եւ կամք լինի այնպես անել, որ լավ ապրեն։ Մեկ օրինակ խնդրեմ։ Չեմ ուզում քաղաքականացնել ձեր ծրագիրը, որովհետև մեկ օրինակով չի կարելի մի ամբողջ երկրի հետ կապված վերլուծություններ։ Արդիական հարց շատ ինձ համար, որովհետև հիմա նոր ֆիլմ եմ ցանկանում պատրաստել, ինչպես անել, որ մեծահասակները, մեր ծերերը լավ զգան իրենց Հայաստանում։ Երբևէ որս է սրճարանում դուք տեսել եք ձեր զույգերի կամ ձեր մարդկանց կամ ինչ-որ ռեստորանում ստեղացիների համենայն դեպս։ Համենայն դեպս։
Նախ պետք է իրանց սոցիալական հարցը լուծվի, այսինքն իրանց Ինչպես, այո, բնականաբար։ Դե, գիտեք ինչ, հիմա ասեմ, որ պետք է ավելի քիչ գողանալ, ասեմ, որ պետք է նորմալ համակարգ ստեղծել, պրիմիտիվ կլինի։ Շատ պրիմիտիվ ու տրիվիալ կլինի, դրա համար մեկ ինչ որ բանով այդ հարցը լուծել չի լինի։ Պետք է մեծ համակարգային փոփոխություններ անել եւ ռեալ փոփոխություններ անել։ Մեր հանրապետությունում քաղցած մարդիկ կան, շատ, որ հացի խնդիր ունեն։ Շատ, շատ։ Ըստ պաշտոնական տվյալների մենք մոտ 1 միլիոն եթե ոչ ավել աղքատության եզրից ներքև ապրող մարդիկ ունենք 33% եթե չեմ սխալվում բնակության ըստ պաշտոնական տվյալների Եվ ես եւ Դավիթ այս պահին շատ քաղցած ենք շատ արագ ինչ կարող եք պատրաստել մեզ համար Շատ արագ դե ինչեւ հիմնական կերակրատեսակին անցնել Շատ արագ դե ձվածեղն է Ձվածեղը Այո Կարո՞ղ եք մեզ համար ձվածեղ պատրաստել։ Ես ավելի լուրջ բաներ եմ ուզում ձեր համար պատրաստեմ։ Բայց շատ արագ, որ ուղակի մինչև գնումների գնալը մենք ճաշակենք։ Անենք, շատ արագ անենք։ Մենք ստեղ ունենք հալ։ Այո, մենք ստեղ ունենք ձու, իդեպ մենք ենք վերել Ստեփան Ավանի ֆերմայից, շատ որակով ձու է, օրգանիկ ձու։ Իսկ կարո՞ղ ես կանաչ ոլորով պատրաստել։ Բարթացնում եք, բայց այո։ Չէ, ինչ ենք բարթացնում, հակառակը հեշտացնում ենք հարցը։ Լավ, փորձենք։ Բոնջոյլի կանաչ ոլորից եւ Ստեփանավանի ֆերմայից, հա, ձու ենք բերել։ Եվ եթե կարելի է պատրաստեք մեզ համար, բայց ալեն դուք։ Բայց արագի մեջ։ Այո։ Բայց ես Փաղադրատոմսը գիտեմ զվածերի։ Այո, բայց ոլորովինը մի քիչ դժվարանում եմ հիշել։ Ես որ խնդրեմ ապսեները դուք դիր, հա։ Ամեն ինչ շատ պարզ է, ալեն։ Որպեսզի ժամանակ չկորցնենք։ Վերցնում ենք կանաչ ոլորը։ Ահա։ Բացում ենք։ Դատարկում ենք այստեղ։ Ճիշտ եմ, Դավիթ։ Դավիթը այսպես դատարկում ենք բոնջուելը։ Ահա։ Եվ դնում ենք, որպեսզի կանաչ ոլորը երփի։ Հետո վերջում ավելացնում ենք ձու։ Հիմնական կերակրատեսակը ո՞րն է լինելու։ Գիտեք ինչ, դա հայկական տարբերակն է, միասը պա ֆրանսուսկի։ Դեպ քանի ձվից պատրաստենք։ 6, շատ է, չէ։ 3 ձվից։ 4։ 4։ Հա։ Դե 4 օքեյ։ Զույգ թիվ լինի։ Հա։ Լավ, 4 ձվից պատրաստենք։ Հիմնական կերակրատեսակը ո՞րն է լինելու։ Հիմնական կերակրատեսակը լինելու է միասը պա ֆրանսուսկի հայկական տարբերակով։ Հհ։ Եվ կարծում եմ կհավանեք, այնց մի քանի տարբեր բան խառնել ենք իրար, նաև ունենալու ենք երկու տարբեր աղցան։ Մեկը կնոջը սիրած աղցանն է։ Ալեն, դուք հաճախ եք լինում խոհանոցում։ Ոչ, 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 ոչ։ Ես նկատի ունեի քաղաքական խոհանոցում։ Քաղաքական խոհանոցում միշտ եմ, որտեղ դա ինձ համար արդեն աշխատանքի է վերածվել։ Ուհ։ Երևի առաջին դից Որ պաշտանում եք ձեզ պատկերացնում, ասենք թե անցակ ազգային ժողով կամ Այդ հենց է պաշտանում եմ պատկերացնում։ Հա, պատգամավոր։ Այո, որտեղ իմ կրթությունն էլ է համապատասխան։ Ես ավարտել եմ Երևանի պետական համասանի իրավաբանական ֆակուլտետը։ Հետո նաև կնոջս հետ ավարտել եմ քաղաքագիտության ֆակուլտետը, մագիստրոսի։ Եվ որ օրենքի վրա առաջինը կաշխատեք։ Փոխելու։ Ահա։ Փոխելու կամ, չգիտեմ, նոր օրենք ընդունելու։ Գիտեք ինչ, դժվար հարց եք տալիս։ Մենք օրենք, մեր օրենքները մեծ հաշվով լավ են։ Ալեն, ձեզ ընտրողները առաջին հարցերը, որոնք որ պիտի տան, հենց դա։ Դե գիտեք ինչ, ես չեմ ուզում խոսել ուղակի խոսելու համար։ Մեր օրենքները լավ են։ Խնդիրը փոխում ես տարբերվել մեր մյուս քաղաքական գործիչներից։ Այո, խնդիրը կանում այն նրանում, որ օրենքները չեն գործում։ Մենք օրենքների հետ կապված շատ քիչ խնդիրներ ունենք։ Խնդիրը օրենքի գործելն է եւ օրենքի առաջ բոլորի հավասար լինելն է։ Որովհետեւ իդեպ երբ մեր Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը բացում ես, մարդու մասին է հենց առաջի տողերում գրված, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ապրի արժանավայել եւ այնպիսի դեֆերանտներ է գրված, որ ուղղակի ես ցանկանում եմ իմ Հոլանդիայի ընկերներին եւ Գերմանիայի ներկայացնել դա, որպեսզի նրանք գան ապրեն։ Դե բոլոր սահմանադրություններում են գրված, ընդհանրապես բոլոր օրենքները լավն են, միշտ խնդիրը լինում է օրենքների ճիշտ կիրառման եւ դատարանների խնդիրը, որը որ մենք ունենք ցավոք սրտի։ Բայց մի քիչ սպասենք, ես հասկանում եմ, մենք շտապում ենք, բայց չէ, չէ, սպասենք չի, ես ամեն ինչ դու դենց շուրտը վեցիր ամբողջը, ավ է հարկավոր ավել մատաղը։ Դու շուրտը վեցիր ամբողջը, որ սա շատ երկար է լինելու եւ մենք ամենայն հավանականությամբ մնալու ենք առանց ձվածեղ։ Ընդմիջենք, պատրաստենք եւ վայելենք կանաչ ոլորով
զվացեղը, կգնանք գնումների և կվերադառնանք, եթե համաձայնենք։ Այո, իհարկե։ Շատ լավ։ Նայեք, ոնց արեմ, որ առաջի անգամ սարքում սենց բա։ Ինչն է լավ մասնակցել։ Այս ջուրը պետք է առանց ջուր լցնեի։ Բայց տենց թող երը այդի դուրս գա։ Դա տենցի մնաց։ Չէ, դա չան երը։ Հիմա կարող ենք դատարկել այդ ջուրը։ Այո, դատարկ։ Ալեն։ Այո։ Դուք մեքենան վարում եք, թե վարորդում եք։ Այո, այո, վարում եմ։ Միշտ դուք եք վարել։ Միշտ ես եմ վարել։ Գնանք դեպի Նորզով սուպերմարկետ։ Գնանք, համեցեք։ Ընթրեմ։ Ալեն։ Այո։ Օրինապահ վարորդ ես։ Այո։ Ամրագոտին մի անգամից կապեցիր։ Եվ ուր է տանում ձեզ այս մեքենան։ Աշխատանքի, ծաղկաձոր և հաշատ հաճախ Թիֆլիս քաղաք։ Ահա, հաճախ եք հանրապետությունից դուրս գալիս։ Այո, սիրում եմ շատ տարբեր երկրներ այցելել, նոր բաներ տեսնել, նոր ուտեստներ փորձել, նոր մշակույթների հետ ծանոթանալ, բայց ամենից շատ սիրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներով շրջագայել։ Բարձր։ Ալեն, երբ որ արտերկրից հյուրեր եք ունենում, ուր եք տանում, Երևանում կամ Երևանից դուրս։ Գովաշ չի դիտվի։ Ոչ։ Հիմնականում որ պատմամշակութային հուշարձանները։ Հա, ես կարծեցի ուտելու հետ կապված եք հարցնում, մտածում եմ արդեն։ Հա, ուտելու եք տանում։ Այո, իմ ընկերներն էլ արտերկրի ասում են, հասկացանք, այս խորովածը, այս կերակրատեսակը, էլ ինչ կարող եք ցույց տալ մեզ։ Դրա համար է հարցը ծագել, որովհետև մոտ ապագայում Ռումինիայից ընկերներ են գալու Հայաստան։ Տեսեք, խնդիրը այն է, որ Երևանում շատ քիչ տեղ կա, որտեղ կարելի է մարդկանց հրավիրել և ինչ-որ բան ցուցադրել։ Ցավոք սրտի մեր քաղաքում, չնայած մենք գլուխ ենք գովում, որ այն 2780 տարեկան է, բայց շատ քիչ բան կա, որ կարելի է ցուցադրել։ Ստիպված ենք լինում քաղաքից դուրս մշտական տեղերը, Գառնի, Գեղարդ, Սևան, հասկանալի է։ Ես շատ եմ սիրում Արցախ հրավիրել, եթե հնարավորություն է լինում ժամանակի և այդքան երկար ճանապարհորդելու, որտեվ բնությունը և այդ երկրամասը շատ-շատ եմ սիրում և շատ գեղեցիկ է։ Նաև Ալեն, մեր հարթման ավանդական հարցն է այս հատվածում, ինչը կփոխեք Երևանում կամ Հայաստանում, ինչը կարելի է փոխել, որպեսզի մարդկանց կենցաղ կյանքը ավելի լավը լինի և մենք ավելի գեղեցիկ քաղաքում ապրենք և երկրում։ Պաշտոնյաներին կփոխեի։ Այո։ Նրանցից է կախված։ Իհարկե նրանցից է կախված։ Ամեն ինչ։ Իհարկե, մեր քաղաքում մենք Իմաշտոցի պողոտայով ենք գնում, երթևեկում, ու արդեն կարելի է տեսնել ոնց են աղավաղել մեր շենքերը, ինչպես են տանիքների վրա տարբեր անճորնի հակահիգենիկ կառույցներ կառուցել։ Կարծում եմ, բայց դրանք պաշտոնյաներն են կառուցել, թե մարդիկ անհատները։ Անհատները շատ բան կարող են անել, դրա համար գոյություն ունի պետություն, դրա համար գոյություն ունեն պաշտոնյաներ, որոնք պետք է որոշեն թույլատրեն, թե ոչ։ Իսկ այսպես թույլատրություններ բաժանողները, դա եթե մարդու ներքին դասերակությունը թույլ չի տալիս, որ շենքը այնքան առաջ գնա, որ դա լինի ուռուցքի նման անջորնի, կարծում եմ այդ հարցը ընդհանրապես չի ցակի։ Ինչու եմ սա ասում, որովհետև ես կարծում եմ, որ մեզնից յուրաքանչյուրից է կախված ամեն ինչ։ Ես համաձայն եմ, որ մեզնից յուրաքանչյուրից է կախված, բայց այնուամենայնիվ պետությունը կարգավորող ֆունկցիա պետք է ունենա և մարդիկ տարբեր են, տարբեր ցանկություններ ունեն և տարբեր դաստիարակություն և մտածելակերպ։ Եվ մարդկանց մեղադրելը թերևս ամենահեշտ բանն է։ Պետք է, այո, զբաղվել մարդկանց սովորեցնելով, ցուցադրելով ինչն է ճիշտ և ինչն է սխալ, բայց պետությունը պետք է իր առաքելությունը կատարի։ Ինչ այլոց այսպի հիմվածություն կա, որ մինչև պաշտոնը զբաղեցնելը, նույն այդ պաշտոնյան շատ պայծառ, շատ լավ մտքերով, շատ լուրջ մտահղացումներով է հանդես գալիս և այն պահից, երբ որ նա զբաղեցնում է այդ պաշտոնը, ամեն ինչ տակնու վրա է լինում։ Կարծում եմ ծագումնաբանության խնդիր կա նաև, ինչպես նաև տեսեք, օրինակ, մենք սովետական անցյալ ունենք և շատ շատերի մոտ այդ սովետական անցյալը կապված նույն կոռուպցիայի հետ, նույն, չգիտեմ, գործելավոճի հետ մնացել է։ Կոռուպցիան, գողությունը ծագում են այն պահից, երբ որ աղքատություն է տիրում
մարդիկ իրենց հայը հատկապես իր ընտանիքը կերակրելու համար պատրաստ է ամեն ինչի, եւ կոռուպցիայի, եւ գողության, եւ օրենքները շրջանցելու եւ այլն։ Իսկ ես թվում է ուրիշ երկրներում, որտեղ կոռուպցիա չկա, ամեն տեղ այդպես է։ Կոռուպցիա չկա, ահկատ մարդ չկա։ Կա կոռուպցիայի տարբեր աստիճաններ, օրինակ զարգացած երկրներում նույնիսկ կոռուպցիա կա, բայց այդ կոռուպցիան հասարակ մարդուն միջին դասին հասանելի չէ եւ չի վերաբերվում։ Դուք հարցրեցիք ինձ քիչ առաջ, թե ինչ Հայաստանում կարելի է փոխել, կարևոր բաներից մեկը դա դատարանն է։ Այսինքն պետք է լինի համակարգ։ Այո, այո, պետք է լինի դատական համակարգ, որը բոլոր հարցերի պատասխանը հստակ տա։ Դա ամենակարևոր եւ ամենաառաջնային գործողություններից մեկն է, որ պետք է արվի երկրում։ Մենք ասանք նոր զոր սուպերմարկետ, հիմա տեսնենք, թե ինչպես է գնումներ կատարում։ Ալեն, այո, պատրաստ եք։ Այո, այո, պատրաստ։ Սկսենք։ Դե գնացինք։ Գնացինք։ Ցուցակ ունենք։ Այո, ունեմ հեռախոսից մեջ։ Խնդրեմ, սկսենք սկսում։ Մենք բավականին հեռու ենք գտնվում միմյանցից, եթե կարելի է մեկնաբան եք ալեն։ Հիմա ցուցակով կնայենք, թե ինչ է պետք մեզ այսօր այստեղից գնել։ Դերևս սկսենք։ Մեր այսօրվա հաղորդումը հենց այստեղից սկսեց, մենք հանդիպեցինք այստեղ եւ դուք հոստացաք մեզ համար պատրաստել։ Կրաում եմ, որ հաճախ եք լինում Սարյանի վրա գտնվող նոր զովքում։ Այո, որտեղ մեր տանը բավականին մոտ է եւ մենք այստեղից ենք հիմնականում առևտուրանում։ Հիմա վերցնենք նորը ինչ։ Հա։ Աղցանի համար։ Այո, այո։ Այս աղցանը կնոջս ամենա սիրած աղցանն է։ Այս ասենց։ Տեսնենք, միշտ պետքա մի հատ լիմոն վերցնել, որտեղ ինքը միշտ պետքա գալիս։ Չէ, այնտեղ գրած է երբ անգամ։ Ես գտնեմ լավը։ Հա, օքեյ, օքեյ, սուպեր։ Բարակ եղավ, որ պետք է լինի։ Այո, բարակ եղավ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հիմա աղջիկներին խնդրենք մեզ օգնել, միջև միջդա տեսնենք, թե այլ ինչ կա, մենք ստեղից կօգնենք մեզ։ Ինչ պետքա առնենք։ Բարև ձեզ, սակը կշռեք ու մեկ էլ սա, հա, խնդրում եմ։ Հետո։ Միս պետք է գնենք կարծում։ Այո, այո։ Գնանք մսի բաժին։ Ալեն։ Այո։ Եվ այսպես մենք գտնվում ենք մսի բաժնում։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Ինչ քյուֆ տակը, տակ։ Մի կիլո, հա։ Որիս ինչ գնում ունենք կատարելու։ Պետքա գնենք շամպինյոն սունկ, բոնջուել սպիտակ լոբի, զեյթուն, լոբին հարկավոր չէ, լոբի մենք վերել ենք։ Շատ ավելի լավ։ Շնորհակալություն։ Զեյթուն եւ վերջ։ Չէ։ Մեկ էլ սունկ, անպայման սունկա պետք գնել։ Շատ լավ։ Ալեն, մենք սպասենք ձեզ դրամարկի մոտ, լավ։ Հանգիստ ձեր գնումները կատարեք։ Շնորհակալություն։ Ալեն, այո, բավականին արագ կողնորոշվեցիք եւ վերադարձաք։ Ցուցակը ունեի։ Եվ լավ տեղեկացված եք, թե նոր զովքում ինչը որտեղ է գտնվում։ Հաճախ։ Դա երևի պատճառը։ Եվ այսպես 9010 դրամ եւ ալեն, կարծում եմ, որ այսօր ես պիտի վճարեմ։ Ես դες չեմ կարծում, որովհետև ես եմ ձեզ հրավիրել, իսկ երբ որ հրավիրում ես, պետքա դու վճարես։ Այս տղամարդիկ հաճախ միասին են վճարում։ Կարող ենք իսել ծախսել։ Արի այս անգամ ես։ Լավ, կարող ենք, գիտես ինչ անել, կարող ենք ամանորյա ծրագիր անենք, ես գամ մեր օպերատորի հետ ձեր տուն։ Դու մի բան պատրաստես, ես վարեմ ծրագիրը։ Եթե դու կգաք միացալ նանգներ, խնդրեմ, որովհետև ամանորին ես։ Եթե հերոստանից կհոգա ծախսերը, մենք սիրով կգանք, Դավիթ, ճիշտ է։ Համեցեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ալեն, այո։ Պետք է խնդրեմ ձեզ, որպեսզի մեկնաբանեք, ինչ է տեղի ունենում այս պահին խանութում։ Այս պահին ես պատրաստվում եմ նախ ամենահեշտ գործը ավարտել, սկսել եւ ավարտել աղցան պատրաստելը։ Որպեսզի հետագայում, երբ որ ավելի Եթե անցնենք տակ ու տեսին, մենք ժամանակ չկորցնենք եւ աղցան արդեն պատրաստ լինի։ Դե պարակ եւ հմուտ կտրատեցիք սունկը։ Որտեվ շատ լավն էր ու շատ հեշտ էր կտրատվում։ Ահա։ Հիմա աղցանը պետք է պատրաստենք։ Իդեպես այս աղցանը առաջին անգամ եմ պատրաստում։
տեսնենք ինչ կստացվի։ Արի, արի ինձ օգնի ինչպես միշտ եւ բոլոր հարցերում, արի։ Դու գիտես, ես առանց քեզ շանս չունեմ։ Ոչ։ Այստեղ ես պետք է տեղեկացնեմ մեր հերոստատիտողին, որ մենք ինչ-որ բաներ մոռացել ենք գներ նոր զովքից եւ դուք, այո, երկրորդ անգամ մեզնից հետո այցելեցիք նոր զովք։ Այո։ Ինչ ենք անում ալեն։ Հիմա ինչպես ասցիք, անունը ինչպես է, մարոլի հայերեն։ Հազար։ Հազար։ Իմ կրթությունը ռուսերեն է եւ ես հաճախ որոշ անուններ եւ անվանումներ չեմ կարողանում։ Դե վերջես քննարկում էին ռուսերենը երկրորդ պետական լեզու դարձնելու հարցը։ Ես դրան շատ բացասական եմ վերաբերվում, ասեմ։ Ընդհանրապես հարկավոր է մեզ երկրորդ պետական լեզու։ Ոչ, մենք ունենք հոյակապ լեզու։ Ահա։ Եվ մեր լեզուն մեզ լիովին բավարար է։ Իսկ ով ուզում է որ ռուսերենը պետական լեզու լինի երկրորդ, կարծում եմ խաշած է։ Կարծում եմ քաղաքական ենթատեքստ ունի։ Ահա։ Եվ ես դրան կատեգորիկ դեմ եմ։ Մենք ունենք մեր լեզուն, մեր լեզուն շատ հարուստ է, շատ լավն է։ Ալեն, ըստ ձեզ ով է Հայաստանի Հանրապետությունում լավագույն քաղաքական գործիչը, եթե կա այդպիսին։ Գիտեք ինչ, մեր մոտ քաղաքականությունը այնքան աղավաղված է, որ քաղաքականությամբ զբաղվելը մեզ մոտ չէ ընդհանրապես աշխարհում։ Ահա աշխարհում չէ, աղավաղված է եւ անշնորհակալ գործ։ Սուրեն, գիտես ինչն է խնդիրը, որ մենք քաղաքական գործի չա, հասկանում եմ հարցը, բնականաբար աշխարհում կա։ Ուրեմն դու միանգամից պետք է ասեք Նիկոլ Փաշինյանը։ Չէ, ես չեմ ասի, Նիկոլ Փաշինյանը իմ գործընկերն է, բայց ես չեմ ասի դա։ Ես համարում եմ, որ մենք պետքա ձգտենք ունենանք լավ քաղաքական համակարգ։ Շատ ենք ինչ որ կենտրոնացել անհատների վրա, ինձ դա դուր չի գալիս։ Երկրները պետք է ղեկավարեն անհատները։ Տեսեք, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հակառակը երկիրը պետք է ղեկավարի համակարգը, ոչ թե այո, համակարգը։ Եթե դա է ասում, սխալ ասացի։ Հա, միտքը հակառակ։ Հա, պետք է ղեկավարեն համակարգը, պետք է ղեկավարի համակարգը։ Տեսեք, օրինակ ամբողջ աշխարհը խոսում է Տրամպի ընտրվելուց, բայց նշանակություն չունի Տրամպը կլինի թե ով։ Չէ, ունի մեծ հաշվով նշանակություն, բայց համակարգը այնուամենայնիվ ես այս մասերը չեմ սիրում, սրանք շատ է գեղեցկության համար են կարծում։ Ուզում եմ ավելի համով ստացվի հիմնականում, քան գեղեցիկ։ Եվ համակարգը կարծում եմ իրեն թույլ չի տա, որ ինքը որևիցե սխալ քայլ անի։ Կարծում եմ մի որոշ ժամանակ կանցնի եւ թե ռետորաբանությունը, թե այս երկիր, ինչպիսին Հայաստանն է, ես կարծում եմ իսկապես անհատից է կախված, ոչ թե համակարգից։ Այս պահին այսօր այո, ցավոք սրտի, այսօր այո, բայց հավատացեք, մենք որևիցե բանով մնացածից վատը չենք։ Հակառակը լավն են։ Այո, հակառակը լավն են։ Մեր գեները լավն են։ Մենք դա ապացուցել ենք պատմության ընթացքում, ով ինչ ուզում է ասի, ես եթե մենք նոր գործողություն չունենք, ապա ընդմիջենք եւ կշարունակենք եւ փոքր կտրատենք։ Չէ, ունենք։ Ինչ են գործողություն։ Հիմա աղցանը շատ արագ պատրաստվում է։ Տեսեք ինչ ենք անում։ Ես սա ուրա տունեցը ուր դրեցինք, տունեցը։ Ուհ։ Ուրա տունեցը, հեսա տունեցը։ Թունածուկ ենք խառնում։ Այո, թունածուկ ենք խառնում։ Եվ վերջ։ Ոչ, ոչ, դեռ ոչ։ Եթե կարելի է բաղադրիչները նշեք, որովհետև մեր եթերաժամը ցավոք սրտի շատ քացած է, այո։ Թունածուկ քացած։ Ահա։ Մի փոքր պանիր։ Հասար չէ, բանից չեն կանում։ Մարիամ, որտեղ է բանը, այդ կունժուտը։ Ահա։ Կունժուտ։ Տեսեք, միջազգ շատ կարևոր է այս ներսի ձեթը, հա։ Խառնել աղցանին։ Այո, շատ կարևոր, բայց կարծում եմ սա մի քիչ քիչ ստացվեց, կարող ենք ընդմիջել, մի քիչ էլ կտրտեմ, որ շատ ստացվի։ Մենք ընդմիջենք, կշարունակենք, երբ որ արդեն խառնես ամեն ինչ իրար։ Այդ չեն խառնելու։ Չեն խառնելու։ Քաղաքականությունը զբաղող մարդիկ ոնց կարողա չխառնեն։ Նրանց մոտ ամենալավը խառնելն է ստացվում։ Ինքն էլի չմի սկսի, հենց տենց է։ Ինչից են լավ խառնելուց։ Ասում եմ, քաղաքականությունը անբարոյականություն չէ, անբարոյականներն են իրան դա բան անբարոյական սարքում։ Վերջացրու։ Ինչի՞ չասեցիր, ով է լավագույն քաղաքական գործիչ, ասա, ինչո՞ւ։ Ինչ ասեմ։ Վստահ կա այդպեսին քո մտքին, չես ուզում գովազդել։ Չէ, չեմ ուզում։ Ալեն, շատ արագ աղցանը պատրաստենք
Եվ անցնենք առաջ, հա։ Կարողանում է տակից դուրս գալ։ Ոնց որ։ Հա։ Դուք պիտի ասեք, դուք եք ոնց որ դատում։ Ես կարծում եմ, որ դուրս կգամ տակից։ Ով մաքրեց ձուն։ Ով մաքրեց ձուն, ես չմաքրեցի ձուն։ Լորի ձուն։ Որտեվ ես ուրիշ բանով էի զբաղված։ Ես մի քիչ ճակնացի։ Սուպեր խոսում դու մինչև այդ։ Փափում էիր մեզ։ Չի դուրս գալիս ձուկը, պատկերացնում ես։ Ալեն, ամենամեծ սուտը երբ էիցը, որ հնչեցրել եք, որն է եղել։ Ամենամեծ։ Այո։ Չէ, շատ չէ, սուտ խոսացել եմ, ով տենց մարդ չկա, որ սուտ չի խոսեցել, խոսացել։ Եվ չեմ հիշում, հաճախ է եղել սուտ տենց խոսացել։ Ստի արդյունքում ինչ-որ բան տեղի ունեցավ։ Դե հիմնականում սուտ եմ ասել փուճուշ ժամանակ, որպեսզի ծնողներս չպատժեն, ինչ-որ մի բան արած կլինեի, էլի ոնց էլ լինի։ Եվ խուսափելու համար ես շատ խիստ հայր եմ ունեցել, խուսափելու համար հաճախ ստիպված է լինում ստել, եւ բայց մեկը բռնվում էի մեծ հաշվով, էլի։ Ես ձեզ ասում, շատ լավ աղցան աստացա։ Ինչ ենք ավելացնում այս պահին, սոյասոս։ Սոյա, այո, եւ կունժուտ կավելացնենք, հա։ Վերջ աղցանը պատրաստ է։ Այս մի աղցան, այո, արդեն պատրաստ է։ Ինքը երբ արդեն մենք կանցնենք տաք ուտեստի պատրաստմանը, արդեն մի քիչ ժամանակ պետք է անցնի, որ ինքը ավելի համեղ լինի։ Հիմա սա դնենք մի կողմ եւ անցնենք ամենա բարթին։ Մի անգամից կանցնեք, թե պետք է նախապատրաստվել։ Կարծում եմ պետք է նախապատրաստվել, բայց կարող ենք նկարել, թե ոնց եմ ես տանջվում այս բաների հետ։ Ալենը խնդրում էր, որպեսզի ես քերեի այս բաները, ես հրաժարվեցի։ Մեծահոգաբար հրաժարվեցի։ Դուք քերում եք, ես հիշեցնեմ մեր հեռուստատեսի ծողին, որ այս հաղորդումը եթեր գնալուց մեկ շաբաթ անց կարող են դիտել chainspasum.am կայքում։ Էլի կայքը գովազդեցիր։ Այո։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Այո։ Միած սուտը ինչ էր, որ չկարողացար հիշես նորմալ։ Հա դե սուտ չեմ խոսում, ի՞նչ եմ սուտ խոսում։ Ո՞նց է սուտ խոսում, անընդհատ սուտ է խոսում։ Ի՞նչ եմ սուտ խոսացել։ Եթե ուզում ես քաղաքականություն մտնես, ո՞նց կարա սուտ չխոսես։ Այ մեր բախտը բերում է, որ մենք ստիպված չենք սուտ խոսել, հասկանում ես, երբ որ դու իշխանություն ես, դու սուտ խոսելու խնդիր չունես։ Դու կարող ես չխոսել, դու կարող ես ինչ-որ բան չասել, ինչ-որ բանի մասին։ Երբ որ դառնաք իշխանություն, սուտ եք խոսել, էլի։ Արի սենց այն, երբ որ դառնանք, այդ վաղ նորից կգաք, կարծում եմ ավելի մեծ քանակով։ Այդ ժամանակ դու արդեն կխոսափես տեսախցիկներից եւ այլն։ Մարդիկ չեն փոխվում, ասեմ։ Մենք քաղաքական գործիչներ խոսափում են, ծեր հավատքով։ Կան քաղաքական գործիչներ, որ խոսափում են, այո, որովհետեւ գիտեն, որ նրանց դիմակները կպատռենք միանգամից։ Ես խոսք եմ գալիս, որ երբեք չեմ խուսափի, որովհետև ինքս մամուլի հետ կապ ունեմ, հերոստատեսության հետ կապ եմ ունեցել։ Մենք հիշենք խոստումները։ Ոչ միայն կհիշեք, այլ նաև ֆիքսվում է, ես ինչքան հասկանում եմ, եւ հաղթելու տեղ չեմ ունենա ինձ։ Եվ այսպես շարունակենք։ Այո։ Ալեն, դուք ասում եք անընդհատ սրենք հաղորդումը, սրենք, ես փորձում եմ սրել, բայց այս պահին սրել հնարավոր չէ, որովհետև այստեղ եկավ տան ամենագլխավոր անդամը։ Այո։ Եվ ինչպիսի հայրիկ է Ալեն Սիմոնյանը։ Լավ։ Ես պետք է պատասխանեմ։ Ալենը ինքը կպատասխանի։ Ալենը ինքը ոնց որ պատասխանի, Ալեն պատասխանի։ Ես կարծում եմ, որ ես լավ հայրիկ եմ։ Տեսնում եք, բալիկը համաձայնվում է ինձ հետ։ Ինչ ենք անում այստեղ, Ալեն։ Հիմա արդեն պատրաստվում ենք տարածել։ Տարածել, այո։ Եվ այսպես փորձեմ սրել մեր հաղորդումը, հարցը հետևյալն է. ով է Հայաստանի Հանրապետությունում ամենահմայիչ քաղաքական գործիչը։ Բաժանենք երկու մասի, հա՞, տղամարդկանց մեջ եւ կանանց մեջ։ Ամենահմայիչը, կարծում եմ, կանանց առումով ամենահմայիչը Զարուհին է, Փոստյան ջան։ Հա։ Ինքը ոչ միայն համարձակ գործիչ է, այլ նաեւ շատ հմայիչ է։ Իսկ եթե նաև ավելացնենք, ով է ամենախելացին, ամենախելացի քաղաքական գործիչը կանանց մեջ, հա, առանձնացնենք, հետո տղամարդկանց մեջ։ Հմայիչ եւ խելացի։ Խելացի երևի Արփինեն է, որովհետեւ մենք նույն ֆակուլտետն ենք, Արփինե Հովանեսյանի մասին է խոսքը, արտադրության նախարարի։ Հա, ցավոք նա։ Այո, իմ չսիրած կուսակցության
Երբ որ Արփինեն հայտնվեց քաղաքական դաշտում, արդարադատությունը շահեց դրանից։ Բանիմաց մասնակցել։ Հակերտներում եմ ասում այս ամենը, երևի հաստատ։ Դե, երբ որ հայտնվեց ՀՀԿ կուսակցությունում չշահեց, կարծում եմ, բայց երբ որ հայտնվեց լավ, տղամարդկանց մեջ ամենահմայիչը եւ ամենախելացին։ Հմայիչը Գալուս Սահակյանն է։ Ուհ։ Որտեւ ես շատ եմ սիրում իր խոսքը։ Ես անկեղծ համարում եմ, որ այդ ղեկավար մարմնի ներկայացուցիչների մեջ ինքը ամենահմայիչ եւ ամենա հաճելին է, այո։ Կարեն Աճեմյանին ինչու չառանձնացրեցիք կանանց մեջ։ Դիեսին։ Լավ, պարզ է։ Լավ, լավ, լավ քաղաքական գործիչ է, կարելի ասել, բայց ակտիվությամբ չի փայլում մեծ հաշվով։ Շատ ակտիվ է, ես անընդհատ հետևում եմ ելույթներին։ Լավ, տղամարդկանց մեջ։ Խելացի։ Հմայի չհասացիք, այո։ Դե խելացի կարծում եմ իմ գործընկերն է, որի անունը դուք արդեն մեկ անգամ տվեցիք։ Ահա։ Բնական է, միգուցե իմ գնահատականը սուբյեկտիվ է, որովհետև որոշումների եւ քաղաքական գործնեության հետ կապված։ Չեսնենք հեռուստադիտողին, որ խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է։ Հա, չնայած մենք շատ հաճախ ենք վիճում միասին որպես գործընկերներ, բայց ամենայն դեպս իր քաղաքական գործունեությունը, ասում են, թե վեճի մեջ է ծնվում ճշմարտությունը, փորձեցի թարգմանել։ Վեճի մեջ է ծնվում ճշմարտությունը, ես համաձայն եմ։ Տեսեք, ճուտս էլ է համաձայն։ Պարզ է, մեր հաջորդ գործողությունը ո՞ն է լինելու ամեն։ Մեր հաջորդ գործողությունը լինելու է պանիրը։ Պանիրը, որը որ դժվարությամբ դու հրաժարվեցիր քերես։ Այո։ Պանիրը պետք է շատ լինի։ Ահա։ Որովհետև ամենահամեղ, ամենա հաճելի, ամենա դիտարժան։ Ալեն ամանորն է մոտենում եւ ինչպես է։ Ինչ ես թողում խոսքը պատրաստում նշել։ Ինչի՞ չես թողում խոսքս վերջացնեմ։ Ինձ ասում են պետք է դինամիկ լինի հաղորդումը եւ ես փորձում եմ դինամիկ սարքել հաղորդումը։ Դու ուտեղից, ինքը ընդեղից։ Ամանորը պատրաստում ենք մեկնել Վրաստան։ Ուհ։ Նշել Թիֆլիզում։ Իսկ ինչու ոչ Ղարաբաղ, օրինակ։ Ես իմ չգիտեմ։ Միգուցե ճիշտ է նաեւ Ղարաբաղում նշել, օրինակ ձեր նշած քաղաքական գործիչը ճուտ Իվալյան, ձեր նշած քաղաքական գործիչը գրեթե ամեն տարի ամենախելացի քաղաքական գործիչը Նիկոլը գրեթե ամեն տարի ընտանիքի հետ նշում է նոր տարին։ Իսկ ինչու Վրաստան, որտեղ Վրաստանում լավագույն գներն են առաջարկում։ Չէ, մենք այս տարի որոշել ենք մեծ կազմով նշել մեր ընտանիքի բոլոր անդամներով, հա։ Ուհ։ Եվ շատ մեծ կազմ է, Մոսկվայից են գալիս եւ որոշել ենք տենց մի ալտերնատիվ տեղ գտնել, որտեղ ամանորյա թողբո շատ դժվար է անցնում, մասնավորապես կանանց համար։ Նենց չի, որ ես թվում է հերոստատիտողները նկատեցին, որ նենց չի, ես որ ամեն օր խոհանոցում եմ։ Ուհ։ Եվ տան կանանց համար մի մեծ տանջանք է, չէ՞։ Այսպես ի՞նչ է խնդրում Ալեն Սիմոնյանը այս տարի Ձմեր Պապիկից։ Որ գալի կտրություններում հաջողություն ունենա։ Հիմա կարևոր մասը։ Այո, ինչ է տվել Հայաստանը, դա է կարևոր մասը։ Ում է։ Հենց այս պահին պետք է պատասխանել այդ հարցին։ Ինչ է ձեզ Հայաստանը տվել։ Հայաստանը ինձ իմ հայրենիքն է, Երևանը իմ քաղաքն է, որտեղ ես ծնվել եմ, որտեղ ինձ ես կռիվ եմ արել Բաքերում։ Ուհ։ Որտեղ սիրահարվել եմ։ Ուհ։ Ինչ եք դուք տվել հայրենիքին։ Դեր միայն ծառայել եմ եւ մի քանի հանրային հնչեղություն ունեցած գործողության եմ մասնակցել։ Ահա։ Բայց պատրաստվում եմ շատ բան անել։ Եվ վերածել եմ դա աշխատանքի։ Ես ունեմ տարբեր աշխատանքներ, ունեմ տարբեր հնարավորություններ, տարբեր գործերով զբաղվել, նույնիսկ մտկեր են եղել մեկնել Հայաստանից, բայց 2008 թվականից այս կողմ ես որոշել եմ, որ իմ հիմնական աշխատանքը լինելու է Հայաստանում քաղաքականությամբ զբաղվել եւ Հայաստանը ամեն օր ավելի լավը սարքել։ Մի քիչ գիտեմ բանը հանչում, ասենց։ Ահա։ Ամպագորգորը հանչում եւ ռոմանտիկը հանչում, բայց ես դրան հավատում եմ։ Շատ ռեալ է, եթե մենք բոլորս այդպես մտածենք, վստահաբար կհասնենք մեծ բաների։ Մենք ապրենք լավ Հայաստանում։ Գիտես, ինչ հիշեցի, երբ որ մենք ընկերոջս հետ Հայկի հետ, Կարքին Հայկոյի հետ 100 դրամի
պայքարի մեջ բռնվեցինք, մարդկանց տանում էինք եւ մարդիկ որ նստում էին մեքենայի մեջ հարցնում էին Բալա ջան, բայց հավատում ես որ կստացվի, հավատում ես որ կլինի, ես ասում եի այո, բայց ահա տես սուտ սուտի մասին էր հարցնում, ես անկեղծ ասած չէի հավատում որ մեր մոտ մի բան կստացվի, բայց համառորեն այդ գործը ավելի էլեկտրիկ Երևանը չստացվեց ցավոք սրտ, ես չեմ համարում որ չստացվեց, ես չեմ համարում որ չստացվեց, մենք ոտիկը կանգնենք։ Լավ, մենք հաղորդման էլի կտրեց ինձ, էլ չեմ պատասխանում։ Հաղորդման առաջին հատվածում խոսում ենք երկրորդ աղցանի մասին, եթե պետք է պատրաստվի ուղակի մեկնաբանեք, եթե ոչ կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո, կպատրաստվի, դա կնոջս ամենասիրած աղցանն է, դրա համար որոշեցի որ եթե աղցան ենք պատրաստում, գոնե մեկը հենց աղցան պատրաստենք, որ ուտով ես ամեն ինչ չի որոշում։ Ինքը ամեն ինչ չի ուտում, դա իր բացասական ամենամեծ կողմն է։ Բուսակեր է։ Չէ, բուսակեր չէ, բայց ամեն ինչ չի ուտում, ասենք ես օրինակ ես ահավոր ինչ է ներկայացնելու իրենց աղցանը, ուղղակի 1-2 բառով։ Ինքը լինելու է քաղցր։ Ինքը լինելու է քաղցր յուրահատուկ նարինջով։ Ես վերադառնալով ամեն ինչ ուտելուն, ես ասեմ, որ ես մեծ քանակությամբ տարբեր այսպես բաներ եմ սիրում, սոուսներ։ Այո, շատ մեծ քանակությամբ ես հատուկ սենց կշարեմ, որ դուք տեսնեք, թե հենց կողք կանց կդնեմ, սենց բաներ եմ բերում, երբ որ ես գնում եմ, իմ ամենածանր, իմ ամենադժվար բանը, որ ես բերում եմ, այս սրանք են, որտեղ իրեն բավականին ծանր։ Եվ կասում եմ, մաքսազերծում եք ալեն։ Չէ, չեմ մաքսազերծում, բուջուր քանակով եմ բերում, նենց չի, որ շատ եմ բերում, ամեն մեկից մի հատ հետո որոշում եմ, որն է լավը, որը լավը չի, եւ մյուս այդի ժամանակ արդեն մենակ կոնկրետ դա եմ բերում։ Կհանդիպենք սեղանի շուրջ, շնորհակալություն։ Անօրինակ անօրինական ճանապարհով փաստորեն բաներ ես բերում։ Բայց մեկը հասկանալի չեղավ այդ ինչ արցան է սարքում, սոուսները հասկանալի եղավ։ Քաղցը դա։ Հա, ոչինչ։ Մածուր զեյթուն պետք չի։ Սարքի չէ, դրամաշխան։ Անհասկանալի քաղաքական գործի Ջալեն Սիմոնյան։ Գիտես։ Որովհետև ասում ես անդադ կտրում եմ քեզ, որովհետև մի միտքը արտահայտում ես երկար եւ ոչ կոնկրետ։ Դու արդեն վարակվել ես մեր քաղաքական գործիչներից, ասել երկար նախադասություններ եւ ոչինչ չասող նախադասություններ։ Ես ամեն ինչ չեմ կարող ասեմ, հասկանում ես, այսինքն հետո կասեն, ահա, դու չէիր որ ասում էիր սենց։ Ահա, պաստորեն երկար ես մտածում ինչ ասել։ Հա, բաբոց։ Արդեն բաբոց աճում է։ Արդեն արդար չի։ Ալեն։ Այո։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի մեկնաբանեք, ինչ ունենք սեղանի վրա։ Դե ունենք, այսպես ասած, մյուսը պա ֆրանսուսկի հայկական ոճով։ Այդ աղցանը պետք է որ մեկնաբանեք, որովհետև քաղցր աղցան է, կնոջս աղցան է, ոչինչ չհասկացավ։ Ներսը, ուրեմն, տակը 1000 է, հա։ Այո, այո, 1000 հա։ Նարինջ, բեկոն, մեղր, մի քիչ ձետ եւ սոյայի սոուսը լինի ավելացնում, բայց ես չավելացրի, որովհետեւ գինես չի սիրում, իրա խաթր չավելացրեցի, բայց հիմա մենք ինքը կվերցնի իրանը, մենք մերինի վրա կավելացնենք։ Դե սա, հա, կունջուտ։ Սա այն աղցանը, որը բարձ է, ինչ էր։ Այո։ Եվ թերեւս սկսենք, ուտել։ Ու կենացը խմենք, կամ ինչի համար։ Մեր բոլորի կենացը խմենք, մեր երկրի կենացը խմենք, խմենք մեր ես ենթադրում եմ, որ ծրագիրը ամանորին մոտ է գնալու, այսօր դեկտեմբերի 25-ին է եղել գնալը։ Հա, ու այդ դեպքում շնորհավոր ենք գալիք ամանորը, ցանկանանք լավ տարի բոլորիս համար, առանց ցնցումների եւ առանց որևիցե անախորժությունների լավ տարի լինի բոլորիս համար։ Ապրես։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ, Դավիթ ջան, դու էլ նստես։ Կնստի Դավիթը, ինչից սկսենք։ Ապերաժի ես քեզ մի կտոր եմ ուջում դնում։ Հա, բայց ճիշտ է, աղցաններից սկսել եմ։ Դե լավ, մի կտոր վերցրել, քանի փակա։ Սարմա, չէ՞, ուզում ես բան անեմ։ Կոմենտըս անեմ ոնցներ։ Նատ մոտիկը բերես, Դավիթ, ապսեն։ Լավ, ա։ Լավ, ա։ Հա։ Բայց ամուսնու պատրաստածը մի թե դուք չեք ուտելու։ Սիրելի ամուսնու պատրաստածը։ Ապրես, լավ, համով։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Կրկին համեցեք։ Պայման։ Ստեցյուն։ Ինչ պինդես գրքե։ Բա իննա։ Որ չտանեն, հա։
Որվա լավ շարունակություն։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Լավ մարդիկ էին, բայց չթողեցին խոսեմ։ Մեզ մնում է միայն շնորհակալություն հայտնել Ալեն Սիմոնյանի ընտանիքին հետաքրքիր և ջեր մտնոլորտում ճաշեցինք։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, մնացեք խաղաղությամբ։